ստացվեց, կարող են ինչի համար կարող են գուցե ուղարկվածքի ծառայողները այս եւ բազմաթիվ այլ թեմաներ իմանալու կապաստելով անձելուցելու են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության մշտական ժողովի փորձագետ Արծուն Հովանեսյան հետ Հովանեսյան ողջույն շնորհակալ եմ շատ ժամանակ գտած միացած ձայնը լավելես Հովանեսյան նախ եւ առաջ կցանկանայի հասկանալ հնարավոր է արդյոք որ հայկական սահմանը հատած ադամցի զինծառայողները հատուկ նպատակով ուղարկված լինեն Հայաստան, թե հաշվի առնելով այն վայրերը, որտեղ ոչ մեր քաղաքացիներն են կարողացել փորձել բռնել, արդեն խոսում է այն մասին, որ սրանք իրապես մոլորված են։ Դավիթ ջան, երկու տարբերակն էլ իրավունք ունեն գոյություն ունենալու, հապուկ դիվերսիաների մեթոդը եւս հիբրիդային պատերազմների ժամանակ կիրառվող մեթոդ է, դիմացին իզգնությունը ստուգել առանց լուրջ սադրանքների դիմելու, հետեւաբար այս մեթոդը կարող է եւ կիրառվել է, բայց չեմ բացառում, այո, չեմ բացառում եւ մոլորվել է այն կարգավիճակում, որ գտնվում է այն հարաբերությունների մեջ, որ գտնվում ենք մենք ադմիջանցների հետ տարբեր հատվածներում, հնարավորություն ցավոք տալիս է շատ հաճախ եւ գալու եւ մոլորվելու եւ գնալու, մոլորվելու գիտեք դեպքեր նաեւ մեր կողմից գնացած թե զինծառայողների թե քաղաքացիների։ Բանովանցան, հիմա դառնանք տեղ յուղի հատվածում տեղ ունեցած իրադարձություններին, այն որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կարողացան հակահարված տալ թշնամուն, սա արդեն պարզ է, բայց ինչպես է հնարավոր նման դեպքերում կանխել նման իրավիճակները, քննարկումները շատ էին, որ կարելի էր նախապես օրինակ դիրքերը կահավորել, եւ շատերն են այդպես կարծում, այդ ու նաեւ փորձագիտական հանրույթում, սակայն դատեղի եւ դրա պատճառով մենք ցավալիորեն զոհեր ենք տվել եւ այդ ու նաեւ վիրավորներ, ինչպես է պետք որ ռազմական զինվորական իմաստով կազմակերպել ծառայությունը նման օրինակ հատվածներում, արձանապահ զորքերը եւ զինված ուժերի զինվորը պետք է համատեղ պահեն այն հատվածը, որը սպարտ չէ պետական սահմանի մասին կազմում, թե որ Դավիթ ջան, միշտ կարելի հետին թվով քննարկել ու ասել էս ինչ բանը կարելի էր այսպես չանել, այնպես անել, չեմ սիրում այդ հետին թվով ուժեղ փորձագետների գնահատականները, միգուցե ինչ որ բան, ինչ որ մեկը թերացել է, չեմ բացառում, ծառայության մեջ լինում են նաև թերություններ, բայց ասել, որ եթե օրինակ ես ինչ տեղում չթերանայինք, այդ դեպքը տեղի չէր ունենա, կներեք, բայց անլուրջ քննարկում է, որովհետև էլի եմ ասում, այն հարաբերությունը, որ մենք գտնվում ենք ադմիրալների հետ տարբեր հատվածներում, ցավոք հնարավորություն են տալիս շատ տարբեր լույթի գործողության սադրանքներ, եթե ցանկություն սադրելու, կա ցանկություն սադրելու, ինչ տիպի զորք կուզում է կանգնած լինի, ինչ տիպի, չգիտեմ, ինժեներական կահավորում ուզում է արված լինի, այդ ցանկությունը կարելի է ռեալիզացնել, կարելի է կիրառել։ Այնպես որ ես չեմ կարծում, որ մեր համար ամենակարևոր խնդիրները հիմա քննարկելու այն է, թե ասենք այս առանձին դրվագում ով ինչով թերացավ, եթե խոսում ենք գլոբալ երևույթների մասին, դա այլ հարց է, բայց ասենք հիմա ինչ հարցեր ասես, ես էլ եմ կարծացել, ես երկու օրը տեղ գյուղի հետ կապված, չգիտեմ, ինչ գործուներ կորպուսի իրավանատար այնտեղ, բա ով գործուներ, ասենք կորպուսի իրավանատարը առավոտից երեկո այնտեղ չի լինում իհարկե, բայց ինքն էլ է իրավանատարը, ի վերջո գնացել է իր աչքերով տեսնի ինչ է կատարվում, հիմա դա արգելված է, ինչ է կորպուսի իրավանատարը առաջնագծում չպետք է լինի, չէ՞ էլի, ասենք այսպես անլուրջ տարբեր խոսակցություններ եւ այլն եւ այլն։ Մենք կարող ենք որոշակի գնահատական տալ մերոնց գործողություններին, որովհետև այ մերոնց մեր տղերքի զինությունների մասով ֆակին գնահատականներ կային, շատ դրական գնահատական հոսքեր եղան տարբեր զինատեսակների օգտագործման մասով, եւ նշված որ դրանք ահագին հաջող են եղել մեր զինաշ պատասխան տվել են, մենք կարող ենք նման գնահատական անգամ ավել։ Տեսեք, ցավոք շատ պրոֆեսիոնալ տղերք են զոհվել, շատ պրոֆեսիոնալ, որոնց ճանաչում էի, իրամատարին ճանաչում էի, շատ յուրահատուկ փորձ անցած մարդիկ, բայց այո, իրենք իրենց կյանքի գնով կարողացել են հակառակորդին զգալի կորուստներ պատճառել, ըստ էության տարբեր տեղեկություններով մոտ 8-ից ավել զոհվել ադմիրալական կողմը,
այնպիսի աղբյուրներից եմ ասում, որ գրեթե համոզված եմ, որ ռեալ է, իրանք ճիշտ է, բայց նույնիսկ այսպես ասած քանակական զոհերի բանը չի, հակակշիռը չի խնդիրը, խնդիրն այն է, որ այո, մերոնք շատ արագ արձագանքել են, թույլ չեմ տվել, որպեսզի իրանց այդ ադրբեջանցների մեծա, չգիտեմ, մի փոքր ապտակ են ստացել ըստ էության իրենց ինքնավստահությանը, եւ հետո արդեն զինված ուժերը, այո, կիրառելով զինատեսակներ, ցավացրել է, լավ, այսպես ենք հա, լավ ցավեցրել իրենց, եւ կարելի ասել ըստ էության 20 թվականից հետո բոլոր լոկալ հատվածներում, լոկալ դեպքերում, լոկալ բախումներում, որ տեղի ունեցան, այդ թվում նաեւ 20 թվականի սեպտեմբերի 22 թվականի սեպտեմբերին կներեք, որը համեմատաբար ամենամեծ բախումն էր, էլի իրանք պակաս ապտակ չեն ստացել մեր կողմից, ճիշտ է, մենք էլ զգալի կորուստներ ենք կրել, բայց ապտակները բավականին լավն են եղել իրանց, արդյոք ընդհանուր ռազմավարության համար սա ազդեցիկ է, չեմ կարող ասել, ամեն դեպքում այդ ապտակները, որ իրանք ուտում են, կարծում եմ, թե մեզ համար, մեր մարդունակության բարձրացման համար է կարևոր, թե ադրբեջանցիների համար է կարևոր, որ հասկանան, այդքան էլ ամեն ինչ այդպես չի եղել, ինչպես իրենց ներկայացնում են 20 թվականի դեպքերի մասով. Սա առանձին դրվագներ եթե վերցնենք, հա, մարտավարական դրվագներ են, առանձին բախումներ են, առանձին մարտեր են, բայց ես կուզենայի, որ մենք ավելի ընդհանրական իզրակացություններ կատարենք ռազմական գիտության տեսանկյունից, կազմակերպչական տեսանկյունից, ենք զինամթերքի ուս պարազինության տեսանկյունից, եւ այլն, եւ այլն, իզրակացներ, որոնք շատ հաճախ նույնիսկ եթերում ասելու չեն, իզրակացներ, որոնք բանակային բարեփոխումների գործընթացում այսօրվա կատարվող շատ կարևոր հետևություններ են մեզ համար։ Պարոն Հովհաննիսյան, եւ հաջորդ գլոբուսը, հաջորդ գլոբալին է վերաբերվում, արդյոք այդ տարբեր լոկալ մարտերը որոշակիորեն ընդհանրացնելով կարելի է ասել, որ զորքի մարտեր եւ հրամանատարության մտածողությունը մարտեր վարելու ժամանակ որոշակիորեն փոփոխվել է, տրամաբանությունը փոփոխվել է, բազմաթիվ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքներ նկատում եք վերջին շրջանում։ Որոշակիորեն բառը լավ է ասում Դավիթ ջան, այո, որոշակիորեն փոխվել է, հատկապես կրծքի օղակի հրամանատարների եւ այն զորքի, որը որ անմիջապես, այսպես ասած, իր մաշկի վրա զգացել է ամեն ինչը, ինքը կրակ է վարել, ինքը մարտ է վարել, ինքը կոմստ է տվել, ինքը վիրավորվել է, այս մասան բնականաբար բավականին ավելի ճկուն մտածողությամբ է դարել, արագ մտածողությամբ է դարել, ավելի հասկանում է պատերազմի նոր ձևերի, եղանակների, մարտավարական լուծումները եւ այլն, եւ այլն, բայց մենք խնդիր ունենք այս ամեն ինչը ամբողջացնելու, գիտության մագարտակում ամբողջացնելու, ռազմավարական մագարտակում ամբողջացնելու, որպեսզի ելեմ կրկնում բանակային բարեփոխումի, զինված ուժերի ընդհանուր եւ ուժային համակարգի բարեփոխումների տեսանկյունից կարողանանք ճիշտ հեռանկարային քայլեր իրականացնել, թույլ չտանք այն սխալները, որ թույլ ենք տվել երկար տարիներ շարունակ, այստեղ մենք լուրջ անելիք ունենք։ Պարոն Հովհաննիսյան, իսկ կա համաշխարհային մի այնպիսի փորձ, որը մերին շատ նման է, օրինակ, այս քան լայնածիկ սահմաններ, որոնց վրա ամներ են կանգնած եւ կա հստակ պանգից, որ անդադար պարբերաբար կարող է լարվել, ինչպես են օրինակ առաջադեմները, որոնք նույն խնդիր ունեն լուծում, խնդիր օրինակ Արաֆային Կորեին եւ Հյուսեին Կորեի սահմանը։ Տեսեք, չէ, ցավոք ուղիղ իմաստով ոչ մի նման օրինակ չունենք, ուղիղ իմաստով չունենք, բոլոր օրինակները մի քիչ նման են, մի քիչ նման չեն, եւ այդ այն մասով, որ նման չեն, դա բավականին էական տարբերություն է տալիս մեր հետ համատած, հաճախ սիրում են մարդիկ, չէ, օրինակ բերել Իսրայելի օրինակը, բայց Իսրայելը ըստ էության 1982 թվականից հետո որևէ կերպ կոնվենցիոնալ հակառակորդ չի ունեցել, կոնվենցիոնալ ուժ իր դեմ չի կռվել, որը որ, չգիտեմ, տնտեսական, դեմոգրաֆիական եւ սպասումների քանակով գերազանցի Իսրայելին, այն մյուս պետությունները, որոնք որ քիչ թե շատ նման են մեզ, ունեն այլ էական տարբերություններ եւ այլն, եւ այլն, եւ այլն, ուղիղ նմանությամբ օրինակ կարելի ասել չկա։ Ուղղակի ամեն մի տարբեր դրվագի, ամեն մի ռազմավարական միջավայրի նմանություն այս կամ այն մայրցամաքի հատվածներում պետք է բոլորը բերել, անալիզ անել, ուսումնասիրել եւ ամբողջացնել, ասենք
իմ կարծիքով ռազմական գիտնականների, վերլուծաբանների հենց դերակատարությունը նրանում է, որ այդ ամբողջացումը, անալիզը կատարվի, որովհետև ուղիղ հայելային արտատպում ոչ միտեղ չես գտնելու, այնպես չի, որ որևէ մի պետություն ունի իր հայելային նմանակը այլ հատվածում և իրավիճակը նման է, չէ, բայց միգուցե ինչ-որ նմանություն լինի այս կամ այն զորատեսակի մասով, այս կամ այն լեռնային տեղանքի մասով. Ես հաճախ եմ կրկնում, օրինակ, մարտական գործողություններ վարելու առանձին որոշակի սպեցիֆիկան բարձ լեռնային տեղանքում, Հնդկաստանի օրինակը, որտեղ կա կարգիլյան կոնֆլիկտի օրինակը, բարձր լեռներ, մի քանի ամիս ծմերային եղանակային պայմաններում ընդհանրապես անշարժ վիճակ, այսինքն մարտ վարելու հնարավորություն չկա, ամեն ինչ կանգնում է ուղղակի, ձնալից հետո նորից սկսվում է. Այդպիսի իրավիճակ մենք ունենք տարբեր հատվածներում, բայց չի նշանակում մեր բոլոր հատվածները այդպես։ Պլյուս դրան ամեն դեպքում տարբերություն կա, այնտեղ բարձրությունները 1000-1500 մետր ավելի բարձր են մեզանից։ Եվ այսպես կան նմանություններ, կան տարբերություններ։ Հիմա ասենք, չգիտեմ, Իսրայելից միգուցե ընդհանուր առմամբ մոբիլիզացիոն համակարգը շատ լավ օրինակ է, բայց ընդեղ այլ տարբերություններ կան։ Մենք այսօր արդեն ունենք, ու նոր չէ, վաղուց ունենք դեմոգրաֆիական պրոբլեմ, Իսրայելը ստեղության հետ չունի, և այլ նմանության կետեր և տարբերության կետեր։ Պարոն Հայսյան, և ամեն դեպքում գնում, և սահմանների պաշտպանության պահպանության համար որոշակի տեխնոլոգիական միջոցներ են օգտագործում, որոնք թույլ են տալիս առաջնագծում չպահել, չէ՞, որոշակի զորք խրամատներում կանգնած և ինչ-որ խմբերի միջոցով, փող գործողություններով պարզապես նախապես հաշվարկել թշնամու հարձակումները և նախական խող միջոցների գնալ։ Հնարավոր է մեր պարագայում տեխնոլոգիաների կային հույս դնելը և կաշխատի արդյոք այդ հայկական լանդշաֆտի վրա, հայկական եղանակային պայմաններում, թե սա ևս չենք դիտարկում հաշվի առնելով, որ սահմանների երկարությունը շատ է, մեծ է։ Չէ, միանշանակ ճիշտ եք, կան տեխնոլոգիական լուծումներ և մենք պարտավոր ենք կիրառել տեխնոլոգիական լուծումներ, ընդ որում համադրել տարբեր լուծումները, ոչ թե 1-2 լուծում, այլ միգուցե 3-4-5 լուծումներ պետք է համադրել, որոշ տեղերում առավելություն տալով այս մեթոդին, մյուս տեղերում մյուս մեթոդին կամ միջոցին։ Չէ, իհարկե հնարավոր է, 21-րդ դարում ինչպես կարող է տեխնոլոգիաները շատ հարցերում չփոխարինեն, ասենք մարդկանց, եթե մանավանդ խոսքը գնում է ոչ թե ակտիվ, այլ պասիվ գործողությունների դարանվանության մասին, վերջով սահմանի վերահսկողությունը դա ակտիվ գործողություն չի լինի, պասիվ գործողություն է, այլ է հարցը, որ այլ դրանից հետո խախտումներին կամ չգիտեմ ինչ-որ սադրանքներին կամ հարձակումներին արձագանքելը դառնում է ակտիվ գործողություն, այդ ժամանակ այո, ստորաբաժանումները ներգրավում են արդեն կոնկրետ ֆիզիկական մարդիկ, և ինչու չէ նաև այդ զորքի հետ ևս գալիս են որոշակի ռոբոտացված համակարգեր։ Պարոն Հայսյան, և վերջում ամփոփելով հանրային տրամադրությունների հետ կապված կսանկանայի ձեզ հարցնել նման իրավիճակներում, ինչպես պիտի հանրությունը արձագանքի, որտեղ նախկինում դեռևս 2020-ի ապատերազմի ժամանակ հասարակությունը չգիտեր ինչպես վարվել նախ տեղեկատվության հետ, ինչպիսի գործողությունների գնալ, եթե օրինակ լարված է իրավիճակը սահմանում, գուցե կամ Հայկյան, տեսեք, ես իհարկե կարող եմ շատ երկար խոսել, թե հանրությունը ինչ պիտի անի, բայց երկար խոսելով չի հանրությունը անում կամ չանում, այսինքն իմ ասելով, ձեր ասելով չի, որ հանրությունը պիտի գնա ու խելոք անի այն, ինչ որ մեզ պետք է, չէ, մենք այդ դասեր անցել ենք ժամանակին։ Դու կարող ես հանրության իրազեկվածությունը բարձրացնել, ինքնագիտակցությունը բարձրացնել, բայց եթե պետությունում չեղան են մեխանիզմները, որոնք պարտավոր են լինել նման դեպքում, միշտ գտնվելու են, այսպես ասած, կայքեր, չգիտեմ, անհատներ, բլոգերներ, որոնք շարժվելու են իրանց պատկերացրած նեղմիտ, նեղ հորիզոն մտածելակերպով կամ նպատակակոված շարժառիթներով, հետևաբար իրանք միշտ վնաս են տալու պետությանը։ Դրա համար մենք պիտի վերջո դասք խաղենք այս ամեն ինչից, ստեղծենք այն գործիքակազմը, որի մասին ես անդադար խոսում եմ, տեղեկատվող հոգեբանական զորքեր զինվաճռի կազմում, զորքեր, որոնք հստակ հրամանատարություն ունեն, որոնք վիրտուալ տիրույթում վարվող մարտական գործողությունները, իսկ վիրտուալ տիրույթը վաղուց պարտերազմի գոտի է, վիրտուալ տիրույթում վարվող մարտական գործողությունները կառավարեն լիովին, իրանք դունան իրանց քաղաքացիական սեգմենտը, այսինքն քաղաքացիական
դաշտի, հա, պայմանական զինվորները եւ պետական ու մասնավոր այլ կառույցների հետ համագործակցելով իրականացնեն տեղեկատվական գործողություններ, որպեսզի ինֆորմացիայի սկզբնաղբյուրը, ինֆորմացիայի ճշգրտությունը եւ այլն կերազանցապես դուրս գա այս մարմիններից, որպեսզի տեղ չմնա, լուսանցք չմնա, բացվածք չմնա տարատեսակ իմբիցիլներին եւ այլն եւ այլն եւ այլն։ Ցավալիորեն ես պատասխանի կեսը չեմ լսում կրկին պատճառով, ես հույս ունեմ, որ Երևանում կհանդիպենք արդեն տաղավարում, կարող ասեն ագին բազմաթիվ թեմաներ քննարկել, այդ թվում է ռազմական ոլորտի ռազմաարդյունաբերականի վերաբերող թեմաներ։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էի հաստատել Երևան զրուցում էի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի հետ Հովանիսյանի հետ.